Մեր շենքի 4-րդ հարկում մի տղա է բնակվում ու ամենայն հավանականությամբ ինքը այս տարբերակն է օգտագործում։ Ու հետաքրքիրը գիտեք որն է, որ ամեն անգամ, երբ ինքը տնից դուրս է գալիս կամ գալիս է տուն, ես գիտեմ դրա մասին, քանի որ ամբողջ միջանցքում, ամբողջ շենքով, ամբողջ լիֆտում իրա շլեյֆն է։ Ու երևի թե այս պատմությունը արդեն իսկ ամեն ինչ ասում է Maison Grivel-ի Oud Maracuja-ի մասին, թե ինչքան կայուն է ու ինչ կիլոմետրանոց շլեյֆ ունի։ Առանց չափազանցնելու ամբողջ շենքից իրա շլեյֆն է։ Իսկ հիմա առաջին փշիկը։ Միանգամից պայթում է այդ մրգային ակորդը հագեցած ծխային ուդի հետ։ Էս այն տարբերակներից է, որի հետ երբեք աննկատ չեք մնա ու իրոք ինչ որ անսովոր համադրություն է այդ մրգային ակորդը ու ծխային սև, կարելի է ասել, հագեցած ուդը։ Ու ամենակարևոր ֆակտորներից մեկը այն է, որ նաև շատ կոմպլիմենտար է ինքը։ Եթե ավելի շատ նախընտրում եք անսահման կայուն ու կիլոմետրանոց շլեյֆով բույրեր, այս տարբերակը իրոք արժանի տարբերակ է, որպեսզի այն փորձեք։ Ու ասեմ, որ նաև կարող եք ձեռք բերել 5, 10 կամ 50, 100 մլ տարբերակով narfum.am կայքից։